Հայաստանի մայրաքաղաք Թբիլիսիում 2023 թվականի մարտի 4-ից 5-ը կայացավ IPSU վարկածով Powerlifting-ի աշխարհի գավաթի խաղարկությունը։ Առաջնությանը մասնակցեցին 10 երկրի 300-ից ավել մարզիկներ, այդ թվում նաև Ադրբեջանի և Թուրքիայի մարզիկները։ Եվ այս անգամանքը էլ ավելի սկզբունքային դարձրեց պայքարը բաղձալի չեմպիոնության համար։ Հայաստանի Powerlifting-ի հավաքականը մրցավայր էր մեկնել ՀՊՖ նախագահ, հավաքականի գլխավոր մարզիչ Գագիկ Սարոյանի գլխավորությամբ։ Այս համարոտ տեսանյութով կարող եք վայելել մեր հզոր մարզիկների հաջողված ելույթներն ու ամենադիտարժան պահերը։ Մաղթում եմ ձեզ հաճելի դիտում։Junior,
Sahadan 12 kilometre kaybedebilirsin. Başında şans puan verir. Kaçabilen ben, kaçabilen harbun ben yoksa. Durdun. Levan Manakato, şöyle bir konu kadar. Gigi Abramizet, Mürez Abramizet.
Ինչպես տեսակ, հայ մարզիկները պատով ներկայացրեցին մեր երկիրը այս կարևորագույն ստուգատեսում։ Վաճառած մեդալները ավելի արժեքավոր դարձրեցին նաև գրանցված ռեկորդները։ Ռեկորդներ գրանցեցին Արախաչատրյանն ու Ռուդիկ Աբդալյանը։ Հայաստանի պաուերլիֆտինգի ավագականը նորից ու նորից ապացուցեց, որ մենք ունենք փառահեղ սերունդ։ Իսկ ՀՊՖ ամբողջ անձնակազմը նախագահ Գագիկ Սարյանի գլխավորությամբ վերստին փաստեցին, որ չեն խնայում ջանքու եռանդ մեր երկրի սպորտային ճակատում հաղթանակների գրանցման և միջազգային հարթակներում պատվով ներկայանալու համար։ Ընդհանուր աշխարհում Հայաստանի ավագականը զիջեց մեր Վրաստանի ավագականին, զբաղեցնելով երկրորդ տեղը։ Շնորհավորում ենք մեր մարզիկներին գրանցած արդյունքների համար։ Ես սպասում նրանց հաղթական վերադարձին մարտի 22-ից 26-ը Լեհաստանի Շեդես քաղաքում կայանալիք XPC վարկածով Եվրոպայի առաջնությունից։